Բարի երեկո, բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, իմ լավ բարեկամներ, Facebook-ի և YouTube-ի իմ համակիրներ. Այսօրվա մեր հաղորդումը, ինչպես դուք կարող եք ծանոթանալ Facebook-յան image-ում, նվիրվածը Բրյուսելից մեղրի տեղի ունեցող աշխարհակաղակական զարգացումներին, որոնք ուղղակի կապնված են մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս հետ, մեր ճակատագրերի հետ։ Ինչ կատարվեց Բրյուսելում, ինչպես ես նախորդ անգամ խոստացել էի, Բրյուսելյան այցից հետո Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումները Էյդար Ալիևի ներողություն Իլհամ Ալիևի և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ, ինչպես նաև ՆԱՏՕ-ի անդամ այլ պետությունների ղեկավարների հետ, որին անմիջապես հաջորդեց հայտարարություն առ այն, որ Հայաստանը սկսում է աշխատանքներ իրագործել բացելու համար Երևան երասխավան ջուղա կամ ջուլֆա մեղրի օրադիս երկարգծի հայկական հատվածը, այսինքն մեղրի 45 կիլոմետրանոց հատվածը, ինչպես նաև Երասխավանից մինչև Հայդարաբադ Նախիջևան ինքնավար հանրապետության գյուղ Սադրակ Շարուր հատվածում մոտ 15 կիլոմետրանոց հատվածի հայկական մասը. Ինչպես նաև Բրյուսելում տեղի է ունեցել հանդիպում Ֆրանսիայի նախագահի հետ, և բնականաբար առանցին հանդիպում Եվրոմիության հանձնակատար պարոն Միշելի և առանցին Միշելը հանդիպման ընթացքում զգացել է, որ Ալիևը և Փաշինյանը լավ ընկերական հարաբերություններ ունեն, դուրս է եկել հանդիպումից և նրանք շարունակին են մոտ 48 րոպե միասին զրուցել։ Զրուցի թեման մեզ հայտնի է, բնականաբար Ալիևը հասցրել է արդեն իր աղբյուրներով զեկուցել Ռուսաստանի նախագահին և, ինչպես ասում են, պատստավել սվինկու, խոզի գլուխն է դրել Փաշինյանի տակ, որպեսզի հարվածը ոչ թե ինքը ստանա ռուսական արջի, այլ Փաշինյանը և հաջողորդը։ Այդ մասին շուտով կասեմ ինչ։ Որովհետև այնտեղ հանդիպումների ժամանակ Ալիևը որոշակի մանրամասներ է ասել ըստ ռուսական աղբյուրների, Ալիևը նույնիսկ ենաշյան ջերմ հարաբերություններ ունի պարոն Փաշինյանի հետ, որ պահանջել է Երևանի քաղաքապետի հրաժարական, ոսկեպար հատվածում հողատարածքներ, որոնք մտած են 1926 թվականի քարտեզների մեջ, որի շուրջ հիմա ընթանում են բանակցումներ, թեկուզ հայտարարվեց, որ ռուսական կողմը իբր պարտադրել է 1974 թվականի Հայաստանին ոչ ձեռնտու քարտեզներով, թեկուզ հայկական կողմը կարող է վետո իրավունք կիրառել կամ ընդհանրապես մերժել ռուսական առաջարկը, սա իմ իդեալիոց։ Եվ ինչպես նաև Վեդի քաղաքի ընտրություններում Վեդին հանձնել թուրքերին։ Ես տեղյակ չեմ Երևանի հզորագույն պաշտպանական դիմադրողական շարժումներին հայոց պատմության մեջ, ցավոք սրտի մեկ երկու էպիզոդից, երբ որ բնականաբար գեներալ Պասկևիչը ռուսական բանակով մտավ Երևան և ազատագրեց Երևանը, Երևանի խանությունը պարսիկներից, դրանից բացի, թե ինչքանով էին երևանցիները օգնում Պասկևիչին, նյութեր չկա, բայց Վեդի հետ կապված կարող եմ հետևյալն ասել, որովհետև քչից շատ ծանոթ եմ Վեդիին և Արարատի մարզին։ Ուրեմն դեռևս 9-րդ և 10-րդ դարերում, երբ որ արաբական խալիֆները զավթել էին Հայաստանը, ստեղծելով, միավորելով հայկական բսկտված տարածքները, ստեղծելով Արմենիա Էմիրատներ, Էմիրություններ կամ պետություն, և Արմենիա պետության ղեկավարները, եթե չեմ սխալում, Բուղան, այդպես էր ազգանունը, անունը,
Arab, 10-րդ դարում, երբ որ նստավայրը Դվինն էր, հանգիստ վայելում էր Հայաստանում իր կյանքը, հայ ժողովուրդը սկսեց ապստամբություն Բուղայի դեմ, եւ որ Մարզպետունու գլխավորությամբ, Թագավորի ղեկավարությամբ Աշոտ Երկաթի եւ ապստամբությունը սկսվեց հենց անմիջապես արաբական զորքերի կոտորածը սկսվեց Վեդիից, Վեդիի դաշտից, երբ որ Գևորգ Մարզպետունին վեդեցիների հետ միասին հարձակվեցին գիշերով Զավթիչ արաբների դեմ, օտարիկա Զավթիչների դեմ, վռնդեցին Վեդիից, հետո Արտաշատից, Արատում, Դավալույում հայեր չկային այն ժամանակ, ոչ էլ նոր կյանքում, եւ ազատագրեցին առավելևս Վանաշենում, գինու գործարան էլ չկար իր դեմ, եւ ազատագրեցին Վեդին, հայազգը արաբ տիրապետությունից. Հաջորդ ապստամբությունը վեդեցիները արել են 1118-20 թվականներին, երբ որ պայքարում են դաշնակ մաուզերիսների եւ թուրք-թաթար մուսուլմանական ողմակների դեմ, որ նույնպես ավարտվեց հաջողությամբ եւ 1190 թվականի դրությամբ Վեդիում մեկ թուրք անգամ չէր բնակվում։ Ալիևին զեկուցել են, որ պետք է վերադարձնել Վեդին եւ ոսկեպարը, եւ Ալիևը դա ըստ ռուսական աղբյուրների խնդրել է Փաշայանից Բրյուսելում առանցին հանդիպման ժամանակ, թե որքանով է ճշմարիտ, ես կրկնին խնդրել եմ ճշտել, բայց փաստը մնում է փաստ, այժմ հարձակում է կատարվում Վեդու վրա, հարձակում է կատարվում ոսկեպարի վրա։ Վեդիցներին կոչ եմ անում ձեր հողը, ձեր քաղաքը, ոչ մեկին չանձնեք, ոտքի ելեք, դեր կանգնեք ձեր քաղաքին, նրանք, ովքեր անգյուղ, անհայրենիք են, թող վերադառնալ իրենց գյուղ, դառնան գյուղապետ, համայնքապետ և զբաղվեն իրենց գյուղի շինասման։ Ընդհանրապես, ես 1995 թվականի ընտրություններից հետո, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանի ողմակը նույն ձևով վարվեց իմ հանդեպ, պետական նախարարի մակարդակով ամբողջ ուժային կարուսների ղեկավար Կատարով Տեր-Պետրոսյանի և ՀՀՇ-ի հանձնարարականը, հիշում եք, հետ թող պետք լինի կներեք իրանց բարևն միայն ՀՀՇ-ից լինի, հիմա նույն լոզունգը մի քիչ փոխված է, թող ԿՊ-ից լինի, թեկուզ Պոլիփայտ լինի։ Եվ նման ձևով կործանվում է Հայաստանը ու շարունակում են կործանել Հայաստանը, այդ մասին Facebook-յան էջում իմ հոդվածն է, ակադեմիական, ինչպես են աշխարհի տերերը փորձում կործանել Հայաստանը, բայց քանի որ հայ ազգը Աստծո կողմից ընտրյալ ազգ է, միանշանակ այդտեղ բոլոր աշխարհի հզորագույն դերությունների քաղաքական, ռազմաքաղաքական, գիտահետազոտական ինստիտուտները եւ նրանց մակարդակի փորձագետները լավ հասկանում են, ովքեր են հայերը, որտեղից են գալիս, Հայկի բերի կռվից սկսած։ Եվ բնականաբար այն ժամանակ եւ հիմա շարունակում է Հայաստանի կործանար քաղաքականությունը Տեր-Պետրոս Ալլա Տեր-Պետրոսյան, հասկանում եք, դրանով է պայմանավորված Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի Ժիրար Լիպարիցյանի հապշտապայցը Հայաստան, ըստ մեր աղբյուրների, ռուսական աղբյուրների, կենտրոնական հետախուզական վարչության հավատարիմ աշխատակից, Թուրքիայի լոբիստական շարժումների կողմից վերահսկվող Ժիրար Լիպարիցյանը, նույն տեր-պետրոսյանական ոգու մտածելակերպի շարունակողը, ամեն ինչ հանձնելու, հայ ազգին հանձնելու Թուրքիայի տիրապետության, միայն թե լինի խաղաղություն, խաղաղություն չի լինում, խաղաղությունը տրվում է նրան, ով ուժեղ է։ Հիշում եք, եթե մենք 94 որպես առաջին Արցախյան պատերազմի մասնակից եմ ասում, եթե չհաղթեինք 95 թվականից մինչև 2020 թվականը մենք խաղաղություն չենք ունեցա, մենք այդ խաղաղությունը ձեռք բերեցինք։ Ցավոք սրտի Տեր-Պետրոսյանը չկարողացավ մեր հաղթանակները խաղաղ պայմանագրով պարտադրել ադրբեջանական կողմին, չակերտավորի պատիվ Ադրբեջանի նա ոչ երբեւսե փաստաթուղթ անգամ չստորագրեց, որ նա պարտվել է պետական մակարդակով, բացի Ղազանի